Ողջունում եմ բոլորին։ Այսօր մի փոքրիկ վիդեոյով ուզում եմ կիսվել ձեզ հետ այն օրերի մասին, ինչ որ մենք անցկացնում ենք Վրաստանում։ Մենք ամսի 1-ից հանգստանում ենք մեր ընկերության, Stability միջազգային ընկերության հյուրատներից մեկում։ Ինչպես շատերը գիտեն, Stability International ընկերությունում ես համասեփականատեր եմ այն բոլոր հյուրանոցների և անշարժ գույքի, ինչը ունի ընկերությունը։ Եվ այսօր Ցիխիձիրի քաղաքում մենք հանգստանում ենք մեր հյուրատներից մեկում, որտեղ կա շատ գեղեցիկ տեսարան, շատ գեղեցիկ կահավորված տներ են, և ես ցանկանում եմ մի փոքր ձեզ ցույց տալ, թե ինչպիսի տներ են, ինչպիսի կահավորանք և ինչպիսի ոճ է այստեղ, հա։ Ընկերությունը, ասեմ, որ շեշտը դնում է մաքսիմալի վրա, որ լինի մաքսիմալ հարմարավետ, մաքսիմալ լավ, մաքսիմալ թանկ արժեք, որպեսզի ավելի երկար ծառայի մեր և գործընկերներին, և հյուրերին, որովհետև բացի գործընկերներից մեր հյուրատներում հանգստանում են նաև պարզապես հաճախորդներ, և որակը ու գնահատականը մեզ համար շատ-շատ կարևոր են։ Այստեղ մենք ունենք պահարաններ, բավականին մեծ, խնդրեմ։ Պահարանի մի մասը նշեմ, որ սառնարան է, որը մենք մեզ անհրաժեշտ պարագաներով ենք լցրել, սառցախցիկը, որը և ոչ քիչ կարևոր է։ Այստեղ կողքը մենք ունենք սանհանգույց բոյողների և կոլոտների համար։ Իմ աղջիկը հազիվ է տեղը տեղավորվում, լվացքի մեքենա, տաքացվող և լուսավորվող հայելի։ Նշեմ, որ անհրաժեշտ բոլոր պարագաները այստեղ կան, լվացքի փոշի, թղթեր, օճառ, այստեղ շամպուն, բալզամ, սրբիչներ, ամեն ինչ, պարզապես պետք է օգտագործել։ Հայելիները բոլորը լուսավորվող են։ Խնդրեմ։ Այստեղ ունենք սեղան, որը ի դեպ փոքրանում է, սեղանը մենք ենք բացել, այսպես, ավելի հարմար է մեզ անհրաժեշտ մեր սիրելի ուտելիքները։ Այստեղ աղջկաս զբաղմունքի առարկաներն են, այսպես ցույց տամ, շատ գեղեցիկ է։ Այստեղ մեր խոհանոցն է։ Նշեմ, որ խոհանոցի դարակները շատ խելացի է մտածված, այսպես դեպի վերև է բարձրանում ու շատ հարմարավետ է։ Ունենք միկրոալիքային վառարան, որը շատ լավ է աշխատում։ Ունենք անհրաժեշտ բաժակները, այստեղ թեյի, այստեղ ինչ ունենք, այստեղ օդափոխությունն է լիցիշվան և էլի դարակներ, որը կարող ենք օգտագործել։ Լվացարանը նշեմ, որ անգամ մտածված է աղբամանի ցելոֆանները, հա, անգամ աղբամանի ցելոֆանները կան, այստեղ հեղուկներ, լվացարան, թեյնիկ, նոր սերնդի գազօջախ, որը տաքանում է միայն այն ժամանակ, երբ որ իր վրա կաթսա կլինի դրված և մետաղական է, մետաղական ճանաչումն է։ Այստեղ կաթսաներ, խնդրեմ, այս աղջկաս ծողիկն է, աղբի տոպրակները, մի խոսքով, ամեն ինչ։ Այս մեր քաղցրեղենի դարակն է դարձել մեզ համար, այստեղ գդալներ։ Թեքվենք այս կողմ։ Այս դիվանը շատ հարմարավետ է։ Նշեմ, որ որակը շատ լավն է, ինքը շատ, շատ հարմարավետ է։ Ու այս դիվանը, հարգելիներս, դառնում է կարավատ։ Խնդրեմ, մատրասը տակն է, ինքը ամբողջությամբ թեքվում է, դառնում է կարավատ, որի վրա կարող է քնել երկու մեծահասակ, այս դեպքում իմ աղջիկն է քնում, բայց բավականին մեծ է ու մատրասը շատ հարմար է, այնպես որ կարող է քնել նաև մեծահասակ։ Մահճակալը մեզ մոտ լուսավորվում է, որը կարող է օգտագործվել որպես լուսամփոփ, այսպես երեք կողմից ինքը ամբողջությամբ լուսավորվում է։ Մահճակալի կողքերը կան դարակներ, որոնք ևս կարող եք օգտագործել անհրաժեշտության դեպքում։ Վերևի հատվածում ունենք զապաս, հա, պահեստային անկողին և այս մուգ գույնի սրբիչները, որ կան, դա բասեյնի համար է, կարող եք ևս օգտագործել։ Մյուս կողմում ևս նույն դարպիսի դարակներ են և կարող եք օգտագործել։ Այս լուսամփոփը շատ գեղեցիկ, հեռուստացույցը նոր սերնդի, ինտերնետով աշխատող, շատ գեղեցիկ։ Եվ այսպիսի ընդհանուր տեսարան։ Կոնդիցիոները աշխատում է, ամեն ինչ նորմալ է, բալկոնը։ Եվ այսպիսի փոքրիկ room tour։ Մենք արդեն 2 օր է այստեղ ենք և մինչև ամսի 5-ը դեռ կմնանք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր կցանկանան ունենալ այսպիսի հանգիստ մեր ընկերությունում, կարող են դիմել, կօգնենք booking-ով կամ լրագրեք, որովհետև հյուրանոցը գրանցված է booking-ում և շատ հեշտությամբ կարող ենք այն ամրագրել և դուք ևս գաք հանգստանաք այստեղ։ Իսկ եթե հանգստանալու հետ մեկտեղ դուք կցանկանաք ունենալ եկամուտ այն բոլոր մարդկանց հանգստից, ովքեր գալիս են այստեղ հանգստանում են, ևս հնարավորություն կա։ Եվ դուք, եթե դառնաք Stability միջազգային ընկերության համասեփականատեր, ձեռք բերելով մասնաբաժին ընկերությունից, դուք նույնպես կարող եք օգտվել այն բոլոր հնարավորություններից, ինչը որ օգտվում ենք հիմա մենք, Stability ընկերության գործընկերներս։ Դե ինչ, ձեզ լավ օր, մեզ էլ բարի հանգիստ։